Ապրիլի 5-ին Սևանի Բոհեմ Արվեստանոց թեարանում անցկացվեց ճանաչողական հանդիպում համազարգ համայնքների զարգացման և մասնակցային կառավարման կոալիցիայի ծրագրի շրջանակներում, որի ժամանակ ներկայացվեց կոալիցիայի խնդիրները, նպատակները և հետագա համագործակցությունը։ Դեռ նախորդ տարվանից Եվրոպական Միության աջակցությամբ իրականացվող կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագրի շրջանակներում իրականացնում ենք փոքր ծրագիր մասնակցային մոնիտորինգ հանուն խելացի համայնքների ստեղծման Հայաստանում, որի նպատակներ Հայաստանի 3 հյուսիսային մարզերի 6 խոշորացված համայնքներում ուսումնասիրություն անցկացնել, հասկանալու համար, թե տեղական ինքնակառավարման մարմինների կողմից մատուցվող ծառայությունների որակը ինչպիսին է, ինչ ծառայություններ են մատուցվում աղբահանության, լուսավորության և ներհամայնքային ճանապարհների սպասարկման ոլորտներում, և ծրագրի շրջանակներում ձևավորվել է համայնքների զարգացման և մասնակցային կառավարման կոալիցիան, որի հիմնական նպատակը Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերի քաղաքացիական կազմակերպություններին, ակտիվ կազմակերպություններին ներգրավելն է, ստեղծելու մի միասնական ընդհանուր հարթակ, որի օգնությամբ և միջոցով կկարողանանք լուծել համայնքային զարգացման մի շարք ծրագրեր և լուծել համայնքային խնդիրներ, բարձրացնել այդ խնդիրները և փորձել լուծումներ տալ։ Կոմպաս գիտահետազոտական, կրթական և խորհրդատվական կենտրոն հասարակական կազմակերպությունը իր գործընկերներ ՀԿ կենտրոն, քաղաքացիական հասարակության զարգացման, Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն և տեղեկատվական համակարգերի զարգացման և վերապատրաստման կենտրոն հասարակական կազմակերպությունների հետ համատեղ իրավաբանների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպության ղեկավարությամբ իրականացվող կոնսորցիումի միջոցով գործարկվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրով տրամադրված ենթադրամաշնորների շրջանակներում իրականացնում է համազարգ կոալիցիայի կարողությունների զարգացում ծրագիրը, որին անդամակցում են 34 հասարակական կազմակերպություններ։ Հայաստանի սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիան Եվրոպական Միության կողմից ֆինանսավորվող և իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից գործարկվող կառուցողական հանձնառության երկխոսություն ծրագրի ենթադրամաշնորհով այս պահին իրականացնում է սոցիալական ձեռնարկատիրությունը համայնքային զարգացման մեխանիզմ ծրագիրը։ Ծրագրի նպատակն է աջակցել թիմերի և սոցիալական ձեռնարկությունների միջև համագործակցության կայացմանը, և որպես ծրագրի արդյունք ուզում ենք ունենալ երկու մոդելային ցուցադրական օրինակ, երբ թիմը սեփական բյուջեից դրամաշնոր է հատկացնում սոցիալական ձեռնարկությունների ստեղծման համար։ Նմանատիպ սեմինարները բավականաչափ անհրաժեշտություն են համայնքի ներկայացուցիչների համար, որովհետև այս սեմինարների արդյունքում մենք բավականաչափ մեծ տեղեկատվություն ենք ստանում, որի միջոցով կարող ենք համայնքում կիրառել, իրականացնել ծրագրեր, որը մեծ աջակցություն կբերի համայնքի ազգաբնակչությանը։ Իսկ մենք գիտենք, որ այսօր խիստ անհրաժեշտ է, որպեսզի յուրաքանչյուր մարդ իր գործունեության միջոցով փորձի լավացնել համայնքի ազգաբնակչության կյանքի որակը։ Հուսով եմ նմանատիպ սեմինարներ շատ կլինեն, և նմանատիպ սեմինարների արդյունքում կշահի մեր ազգաբնակչությունը։ Համազարգ համայնքների զարգացման և մասնակցային կառավարման կոալիցիայի նպատակն է բարձրացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կողմից Հայաստանի Հանրապետության կառավարության համայնքային զարգացման և կառավարման բարեփոխումների նկատմամբ վերահսկողության արդյունավետությունը, նպաստել համայնքների զարգացման ինստիտուցիոնալ մեխանիզմների ստեղծման ամրապնդմանը։ Համեստ Ղուկասյան, Արգան Պողոսյան, Սևանի Էստիվ Մեք հեռուստաընկերություն, Գեղամա օր։